Բարեգործական ճաշկերույթ Ջիվանու տուն թանգարանի ծրագիրը կյանքի կոչելու համար Ջավախքին աջակցություն հիմնադրամի նախաձեռնած սանգանակություններին մասնակցել են բարձրաստիճան պաշտոնյաներ, գիտնականներ եւ բարերարներ։ Մանրամասնում է Աննա Մարտիկյանը։ Վրացական հողի հայկական անկյունում Արևաշող Ղարզախի կիսամութ Հայաստանն է ծնվել հայ աշուղական երկի մեծ վարպետը, Հայաստանի ու Վրաստանի հայտնի ու սիրելի Աշուղ Ջիվանին։ Ջավախքին աջակցություն հիմնադրամի մշակութային կյանքի զարգացման ծրագրերից մեկը Աշուղ Ջիվանու տան վերանորոգումն ու տուն թանգարանի ստեղծումն է։ Ծրագրի ամբողջական գումարը մոտավորապես 117 000 դոլար է կազմում եւ մինչ այժմ ծախսված միջոցները 27 000-ն են ընդամենը։ Ջավախքը ինք իրենով կարող է ներքին կյանքը կազմակերպել, բայց քանի որ Ջավախքը ունի հավերժելու խնդիր, Ջավախքը ունի խիզախելու խնդիր, արարելու խնդիր, դրա համար Ջավախքի զավակները հեռու մոտիկ պետք է կանգնած լինեն։ Ջավախքի զավակները խիզախելով գործի անցան և ներգրավելով բարեգործների ու սրտացավ մարդկանց, զարկ տվեցին վիրահայոց կյանքի զարգացմանը, ամեն մեկը փորձելով իր լուման ներդնել հայրենի եզերքի շենացման գործում։ Հերթականը բարեգործական ճաշկերույթն էր, ինչին ներկա էին բարձրաստիճան պաշտոնյաներ, գիտնականներ, բարերարներ։ Ապրիլին ապրեցին, հերթական անհավին հաղթահարեցին, թվում էր, թե այս միջոցառումը նման դրամահավաքը, որ հաստատված է Ջավախքի դերադեպքում, մեծ է Ջիվանում, երևի թե տեղի ու ժամանակին չէ։ Ես կարծում եմ, որ ճիշտ ժամանակին է, որովհետև այսօր ստացվել է այնպես, որ Ջավախքը մեր և Արցախի և Հայաստանի Հանրապետության դիպուկում կանգնած այն հզոր պարտեշտ է, որը պիտի միօր դառնա իսկապես հայ-վրացական հարաբերություններով կամուրջ, այն ոչ թե ջրբաժան, ինչպիսին այսօր կա։ Ես ասեմ Զորավար Անդրանիկի խոսքերով, քնելուց առաջ մի քիչ մտածեք ազգի մասին։ Հիմի մենք էլ ջավախցիներս, քնելուց առաջ պիտի մի քիչ մտածենք ազգի մասին և ինչով կարողանանք օգտակար լինենք, էլի։ Մեկը փողով, մեկը երկով, մեկը մշակույթով։ Համերգային ծրագրից բացի բարեգործական ճաշկերույթի ամբողջ ընթացքում չէին դադարում հանգանակությունները։ Առաջին ներդրումը 13 000 ամերիկյան դոլար Սոս Սահակյանինն էր, շատ էին նաև անանուն հանգանակությունները։ Ջավախքին, ինչ մնացել է իր հողին հավատարիմ, արարում, ստեղծում և ցանկացած պարագայում իր այլանը համաշուրջ միշտ պատրաստ է եղել, որ լինելու է իր պատմական հայրենիքին ցանկացած պարագայում աջակցելու, օգնելու ցանկացած ոլորտում։ Ջիվանու տուն թանգարանի ստեղծման ծրագիրը կընթանա երկու փուլով։ Նախ կվերանորոգվի ու կկահավորվի ցուցասրահը, այնուհետև հավաքելով մասունքները և համալրելով մեծ աշուղի կյանքի ու գործունեության մասին պատմող հետաքրքիր տեղեկություններով, ինչը դեռան հայտ է հանրությանը, երկրորդ փուլում այցելուներին կներկայանա վերջնական տեսքով։ Ցանկացած բան Ջիվանու հետ կապված եթե կա, խնդրում եմ մեզ հետ կապ հաստատեն և այդ կարևորագույն տեղեկությունը կամ հաստատուղթը իր տեղը կգտնի տուն թանգարանում, որտեղ հազարավոր մարդիկ տարվա ընթացքում կայցել են և կծանոթանան, և մենք խոստանում ենք, որ այդտեղ նշում կարվի, թե ում կողմից է այդ փաստաթուղթը հանձնվել։ Ջիվանական օրերին, հուլիսի 30-ին Վրաստանի ու Թուրքիայի սահմանին գտնվող Ղարզախում կրկին կթևածի ջիվանական երկն ու ոգին իր խրատական տողերի խորհրդով միավորելով հայությանը։ Աննա Մարտիկյան, Տիգրան Բաբայան, Առաջին ալիք։ Բարի գեղեցիկ Արաքինի Աշուղ Ջիվանու մասին պատմող ֆիլմը այս վերնագիրն է կրում համարժեք Ջիվանու թողած մշակութային ժառանգության փիլիսոփայությանը։ Հնագույն նվագարաններ ֆիլմաշարի հեղինակ Ռիտա Շարոյանը այս անգամ անդրադարձել է նաև Ջիվանու ծամբաժան կամանչին, թերթելով Վազգային արխիվի Մատենադարանի պահոցը մանրամասն տեղեկություններ ձեռք բերել հայ աշուղական դպրոցի հիմնադրի մասին։ Ֆիլմը նվիրված է Ջիվանու 170-ամյակին, ռեժիսորը Արմեն Ռոնով Մկրտչյանն է, որն ընդգծել է, որ այն ճանաչողական փաստավավերագրական ֆիլմ է գեղարվեստական լուծումներով։ Աշուղ Ջիվանուն նորովի բացահայտելու համար ստեղծագործական թիմը եղել է Ջավախքում, Արևմտյան Հայաստանի մի շարք քաղաքներում։ Ֆիլմի հեղինակը նկատել է, որ հազարից ավելի բանաստեղծություններում Ջիվանին անդրադարձել է սոցիալական մի շարք թեմաների, եղել արդարադատության դրոշակագիր։ Երեկոյին մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը մշակույթի ոլորտում ունեցած մեծ ավանդի համար Ռիտա Շարոյանին պարգևատրել է նախարարության ոսկե մեդալով։
շատ ողբերգական էր, որ իր պատմության մեջ մայրը մանուկ հասակում իրեն թողում է եւ գնում է կողքի գյուղ ամուսնանում է։ Դուք պատկերացնու՞մ եք մանչուկի վիճակը, երբ որ մայրն է հեռանում։ Այս ֆիլմում մոտ կողքի ենք վերել երկու հանճարներ, ես չեմ վախենում ասել, որովհետեւ Ջիվան պոեզիան ուսումնասիրեց, ես հասկացա, որ նա հանճարեր է։ Եվ նա լավագույն շարունակողն զարգացնողն է Սայատ Նովայի թողած աշուղական շարունակության։